Ռուսը չեչնետիս օմիստրոս դաչրելի սամխեդրո մպրինավի Հուսլանք ատավի ուկ է թեքուսմեծ զլզե մետի ասակարտոլոշից խորոպս։ Իգի թելավիս մունիցիպալիտետիս սոպելք ուրդղելահուրիս տերիտորիազ է միտով է բուլ շենոբաշից Թավիս ակարտոլուս շիապարա։ Ախլակի մեղուղ է ստանրստատ թելավիս մունիցիպալիտետի սոպել կուրդղել ավուրիս տերիտորիազը, միտ ովելուլ շենոբաշից խորոպստա, ռոգորս թավադացխադեպս էլո դեպային դղես ռոտեսած շենոբիս Հիտքմիս որից էլի այուկոյում մուշևարի ուար, չեմ մեղղլեց կապիքեպս է մուշահովստա արկոպնիս, պրեզիդենցած մի մարդեն, թավրու բասաց, Սայդանանց պասուխի մովի դարում, ադգիլոբրիում ախելի սուպտեպամ գամուգուխոս Հոգորս կատայովի ացխադեպս ուջախշիմ խոլոդ մեղուղ է մուշավովս ռոմել մացոտախնիստին ոպերացիա գայիք էթա, թավադ մասկի ճամստելովիս դգոմարելովիս կամու պիսի կուրադ մուշավովա արջե ուծլիա, միսի վետքմիտ ման ռամոդեն մեջերմի Հիսի կուրադաց ու մուշալովտի ողնդի իկոս սամուշալով։ Հոգորդ սոցիալուրի մումսախուր էպիս կախիտի սերուս ծենտրի ացխադեմ են կատայովի առա կալակիս առամին թելավուս թեմիս տերիտորիազի է դարեգիստրիրաբուլի։ Դղեմդե իղեբ են աղնիշնուլ տախմարեպաս, նոյմբերշի ռեգիստրեպուլի արյան թելավիս մունիցիպալիտետիս սոպելի կուրդղելահուրիս տերիտորիազը։ Չոյն միվակ իտխետ թելավիս թեմիս մունիցիպալիտետիս կամգեղովաս Հուսլան կատավիվ սարեստրուս արմող ումարդի է թելավիս մունցիպալիտետիս կամգ է ոգուստուս կանցխադեպիտ, ակիտան կաղմդիները մաս առախուս միղեպուլի առանայրի տախմարեպուլի առանայրի տախմարեպուլի առանայրի տախմարեպուլի